Ծնված օրից յուրօրինակ էր։ Հիշում եմ մանկաբույժի խոսքերը առաջին զննման ժամանակ, ասեց չափազանց խելացի երիտասարդ է լինելու։ Ու երբ ժպտադեմ հարցրի, ինչից իմացաք բժշկուհի, պատասխանեց, որ հազարավոր մանուկներ նորածիններ են ձեռքից տակով անցել, եւ բոլորը իրենց բնորոշ ունեն շատ երասկոտ, դեպի երկինք, նայող ցենց թափառական հայացք ավելի շատ։ Իսկ այս բալիկի հայացքը շատ վճռական է, հաստատ ու կետային։ Մի անգամ երբ աշխատանքից վերադարձա, մի փոքր բարկացած էի, 5-6 տարեկան էր Ալենը կարծեմ, եւ շատ արագ իր մանկական պարզամտությամբ զգալով, որ հոգեվիճակս մի փոքր տակնու վրա է, մոտեցավ ու հարցրեց. «Բարկացած ես, մայրիկ»։ Ասացի՝ «Այո, Ալեն ջան»։ «Ու վրա ես բարկացել, մայրիկ, իմ վրա»։ Ասացի՝ «Չէ, Ալեն, բա ում վրա»։ Դե բնականաբար չուզելով երեխային խառնել մեծերի հոգսերին, խուսափողական մի պատասխան տվեցի, ասելով՝ «Դե աշխարհի վրա եմ էլի բարկացել, Ալեն ջան, էս աշխարհի»։ Վայ, իր մանկական ջերմ ու ջինջ աչքերով ժպտաց ու ասեց ձեռքերը սենց մեկնելով. «Մայրիկ ջան, աշխարհը պիտի սիրել, ոչ թե իրա վրա բարկանալ»։ Ու հասկացա, թե ինչ խորը փիլիսոփա է ապրում այս փոքրիկ մարդուկի մեջ։ Այնքան տաղանդավոր էր Ալենը, այնքան բազմակողմանի զարգացած, կարծես մի եզակի թանկարժեք օծանելիք լիներ, որ յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր շրջապատում յուրովի էր բույրը տարածում, փոքրուց առանձնանում էր իր բացառիկ ընդունակություններով, փայլուն առաջադիմությամբ սովորում էր հավասարաչափ գերազանց բոլոր առարկաները, բայց իր տարերքը արվեստն էր, մշակույթը, գրականությունը, գրքերը, ֆիլմերն էին իր աշխարհը։ Յուրաքանչյուր հարցի, երևույթի եւ դեպքի վերաբերյալ ուներ այնքան տրամաբանված, այնքան մտածված, այնքան խելացի պատասխան, որ ապշում էր, թե այս 21-ամյա երիտասարդը երբ է հասցրել այսքան կրթվել։ Ասում էի՝ «Ալեն ջան, դու ընդամենը 20 տարեկան ես»։ Ասում էր՝ «Մի փոքր ճշտում անեմ, ես արդեն 20 տարեկան եմ»։ Ալենի հետ ծանոթացել եմ, երբ դեռ մի քանի ամիս էի գնում Թումո, ամեն ինչ անում էր, որ մեզ համար ավելի շատ ընկեր լիներ, այլ ոչ թե ուսուցիչ, որ կարողանանք ցանկացած հարցով դիմել իրեն, որ օգներ։ Հիշում եմ, որ պիտի ֆիլմ նկարեինք այդ երկրորդ փուլի ժամանակ ու կար 3 տեսակի սցենար։ Սովորաբար դասընթացավարները ասում էին, որ դրանցից մեկը ընտրեինք ֆիլմի համար, իսկ ինքը ասաց, որ դրա շատ պարզ են ու անիմաստ են դրանք, ու ասաց, որ ինքներս գրենք մեզ սցենարը, որ մեր պատմությունը ցույց տանք։ Բոլոր ուսանողներին, ովքեր գալիս էին, առաջին հարցը, որ տալիս էր, լինում էր իրենց կարծիքը Հարի Փոթերի մասին։ Ու դրանից կախված ինքը կամ լավ էր, ասենց տրամադրում նրանց հանդեպ կամ ասում էր մի քանի անգամ էլ նայի կամ կարդա կփոխես կարծիքը։ Հիշում եմ, որ դասին մնացել էր 20 րոպե, դասի ավարտին, ու մեզ բոլորիս հերթով հարցնում էր, թե ինչ ենք ուզում դառնալ։ Ես ասացի, որ շատ կուզեի հենց ֆիլմերի ուղղությամբ գնալ կամ երաժշտության, բայց ծրագրավորում էի սովորելու։ Ասաց, որ ծրագրավորումն էլ է շատ լավը ու գիտեր, որ գիտար եմ նվագում, ասաց ինչ էլ լինի, երբեք չդադարես նվագել։ Ինձ համար ինքը օրինակ էր, շատ եմ ուզում գոնե մի փոքր իրեն նմանվեմ։ Ալենը էտալոն էր, ոչ միայն էտալոն էր աշակերտի մարդու, այլ նաև բոլոր էտալոնները մեջը կրում էր, ինքը ամեն ինչի բացարձակը գիտեր։ Ու ամենադժվար բանը իրեն գոհացնելն էր, որտեղ ինքը գիտեր ինչ է լավ ուսուցիչ, լավ դպրոց, լավ կրթություն, լավ մարդ։ Ամեն ինչի էտալոնը մեջը կրում էր։ Ու երևի հայրենասիրության էտալոնն էլ էր մեջը։ Ու իր ընտրությունը հիմնականում հենց դրանով էլ պայմանավորված էր՝ գնալ արտերկիր, փափուկ, տաքուկ սովորել, թե գնալ ծառայել հայկական բանակում։ Նախ շատ մեծ անակնկալ մատուցեց մեզ, ասելով, որ որոշում է կայացրել եւ պիտի մեկնի բանակ ծառայության։ Ուներ տարկետումը, ուներ հնարավորությունը գլուխը բարձր եւ ազնիվ ճանապարհով
չծառայելու։ Փայլուն ավարտելով համալսարանը ընդունվեց Բոստոնի համալսարանի 2 ֆակուլտետ միաժամանակ։ Եվ խիստ զարմացանք, երբ որ շատ հանկարծակի որոշեց անպայման պարտքը տալ հայրենիքի նկատմամբ, հետո նոր մեկնել ուսումը շարունակելու։ Միշտ դեմ եմ եղել ծառայությանը եւ հատկապես հայկական բանակում ծառայությանը։ Քաջ գիտակցելով ինչպիսի սոցիալական ու կենսական պայմաններ են տիրում հայկական բանակում, այն էլ Արցախի ամենաթեժ կետում, որտեղ ծառայում էր Ալենը։ Մատաղիսում։ Փորձում էի համոզել, բանակում ծառայելով չէ, որ պիտի ապացուցես քո հայրենասիրությունը, բայց մնաց անդրդվելի։ Ու կարծես գիպնոսի տակ ես զիջեցի Ալենին։ Պարտքի մեծ գիտակցումով, պատասխանատվության բարձր զգացումով մեկնեց։ Հիացրել էր ողջ հրամանատարական կազմին և անգամ զինվորական ծառայության ողջ ընթացքում դարձյալ կարդում էր, դարձյալ գրքերն էին իր աշխարհը։ Եվ զարմանալի զուգադիպությամբ իր հետ վերցրել էր պատերազմ և խաղաղություն Տոլստոյի։ Ես բավական երկար տարիներ շփվել եմ հանրապետական մրցաշարերում, տարբեր դպրոցներից մի երեխա էր գալիս, բայց Ալենի աշխարհը, Ալենի շփումները, Ալենի վերլուծական միտքը, անալիտիկ միտքը իսկապես տարբերվում էր։ Մենք կարծես ընկերներ էինք, տարիքային հսկայական տարբերություն կար, բայց ոնց որ ընկերներ։ Իր իմացական աշխարհը տարավ դեպի դրան, որ հավասարի հետ դեռ պահեր կային, որ կարծես խաղի մեջ էինք մտնում։ Երբեմն խորամանկաբար իրար հարցեր էինք տալիս, Ֆրիդա Կալոյի նկարը բերեց, ոչ գիտեք, նա անընդհատ իրեն էր նկարում, և ասացես ով է։ Տիկին Աղետյան, Ֆրիդա Կալո։ Եվ սկսեց պատմել, թե քանի անգամ է վերահատվել, թե ինչպիսի առողջական խնդիրներ ունի եւ ինչազոր անձնավորություն է եղել, իսկ դուք չեք եղել իր թանգարանում։ Ասում ոչ, չեմ եղել, կլինեք, այնքան հանգիստ կլինեք։ Իր համար մարզու ամենամեծ արժանիքը դիմացինին օգտակար լինելու մեջ էր։ Շատ տպավորված եմ մեր Ավստրիա կատարած ճամփորդության ժամանակ, երբ եղանք Հոֆբուրգում իրենց արքայական պալատում, ամբողջ պալատը կարծես ձոն լիներ իրենց թագուհուն, Սիսի թագուհուն, ամեն ինչ նրան էր նվիրված։ Նկատեցի մի փոքր զայրույթ և զարմանք Ալենի դեմքին։ Հետևեց հարցը. Ինչ կասես, մամ, ո՞րն է այս կնոջ առավելությունն ու արժեքը, որ ազգը նրան պաշտամունքի է հասցրել։ Ես առանց երկար մտածելու պատասխանեցի. դե Ալեն ջան, իրենց թագուհին է, գեղեցկուհի է։ Ասեց այդքանը միայն։ Թագուհի է, որովհետև ամուսնացել է թագավորի հետ։ Իսկ գեղեցկուհի է, որովհետև բնությունն է նրան օժտել։ Իսկ ինքը որպես մարդ ինչ է արել իր ազգի համար, որ ազգը այս աստիճան պաշտում է նրան։ Շատ տպավորվել է դարձյալ դեպի Իտալիա կատարած մեր ճամփորդությունը։ Պիզայի թեկաշտարակը ուսումնասիրելու ժամանակ նկատեցինք ճարտարապետական խորշը, որ որքան գիտեմ հայկական ճարտարապետության դետալ է։ Ընդհատեց էքսկուրսավարին և ձայնի խիստ տոնով ասաց. դուք ինչու եք մակերեսայնորեն բացատրում մեզ, և ինչու չեք շշտում, որ այստեղ առկա է ճարտարապետության մեջ հայկական դետալ, խորշը։ Էքսկուրսավարը հանկարծակի եկավ և հարցրեց. դուք հայ եք երիտասարդ։ Պատասխանն էլ ավելի կտրուկ էր. դա ոչ մի նշանակություն չունի։
Դուք հայերի համար մի բացահայտենք, մենք դա գիտենք։ Աշխարհի համար պատմեք, որ Խորշը հայկական ճարտարապետության մեջ հայտնի դետալ է։ Եվ ընդամենը 11 տարեկան էր։ Մի օր եկավ 16 թե 17 տարեկան էր եւ հայտարարեց, որ ինքը կամավորական աշխատանքի պիտի մեկնի Հանքավանի լուսաբաց ճամբար։ Եվ ասում էր այնպիսի անդրդվելի կամքով, որ չէր կարող հակադրվել։ Եվ ինքը դեռ լինելով երեխա, տեսեք ինչ հսկայական բանակ է ղեկավարում։ Եվ տեսեք ինչ պատվոգրի են արժանացրել։ Աստղիկներ ջոկատի կողմից տրվում է ընկեր Ալենին, առայն, որ նա ճանաչվել է մտքի գիգանտ ջոկատաբար։ Պատերազմի նախօրեին այցի էինք գնացել իրեն, և այնքան գերազանց վարք էր դրսևորել, որ հրամանատարական կազմը բացառության կարգով թույլ տվեց տեսակցություն։ Չարաբաստիկ պատերազմը երբ սկսվեց, բոլորս անակնկալի եկանք։ Ու ոչ մեկիս մտքով չանցավ, որ դա պատերազմ է, քանի որ մեր լրաբերը ամեն օր սկսվում էր գույժով, որ թշնամին քանի 100 անգամ խախտեց զինադադարը, ինձ թվում էր, որ այդ կրակոցներն, այդ դղրդյունը և այդ աղմուկը տարածաշրջանին բնորոշ երևույթներ են, մշտական կրկնվող, և չհասկացանք, թե ինչ կատարվեց։ Բոլորից արագ կողմնորոշվեց դարձյալ Ալենը։ Երբ գիտակցեց ահա սարսուռ վտանգը, առաջի գործը, որ արվեց, դա փոքր եղբորը 6-ամյա Դավիթին մահճակալից գրկելն էր ու անմիջապես վազացրեց դեպի մեքենան։ Մեզ խնդրեց ու հորդորեց, որ շատ արագ լքենք Արցախը։ Ու ինքը մի վայրկյան իսկ չվարանեց, մի վայրկյան իսկ մտքով չանցավ, որ մեզ հետ տեղափոխվի ավելի անվտանգ գոտի։ Վայրկյան առաջ շտապեց լինել Զորամասում։ Սեփական ձեռքերով զավակիս հանձնեցի։ Ալենը ֆիզիկապես չեմ կարող ասել չկա և չեմ կարող այդպես ասել, ինձ համար կա։ Ֆրիդա Կալոն մեզ մտերմացրեց և դրա ուզում եմ հենց Ֆրիդա Կալոյով ավարտել միտքս, ասում էր ոտքեր, դե ինքը ուներ խնդիր, ոտքեր, իմ ինչին են պետք ոտքերը, երբ կան թևերը։ Ալենը ուներ այդ թևերը, ու ես չեմ ուզում ասել, որ իր երիտասարդ կյանքը ընդհատված թռիչք է։ Ես ուզում եմ, որ օրինակը վերցնեն մի երիտասարդի, ով անհակ տենչ ուներ գիտելիքի նկատմամբ, գրքի նկատմամբ։ Ինձ միայն մնում է ամեն օր զրուցել առավոտ երեկո Ալենի հետ, որովհետև ինքը կա, ու միշտ պիտի պատկերացնեմ, որ այդ թռիչքը կա, թևերը կան։ Կարոտս առնելու համար թրթում է իրեն պատկանող ամեն ինչ, և այս նոթատետրում գրառումը տեսա։ Պատերազմն աշխարհի ամենաբարձրաճաշակ սիրահարն է, այն միշտ լավագույններին է ընտրում։ Մի խնդրանք, մի պատգամ ունեմ, ինչպես հայոց մայրերին, այնպես էլ աշխարհի մայրերին, որ Ալեններ ծնեն,